Կանադայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Անահիտ Հարությունյանի հրավերով Կանադահայոց թեմի առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը ներկա է գտնվել դեսպանի հավատարմագրերի հանձնման արարողությանը։ Պաշտոնական միջոցառումը տեղի է ունեցել Քվեբեկ քաղաքում, գլխավոր նահանգապետի պաշտոնական նստավայրում։ Հավատարմագրման նամակներն այն պաշտոնական փաստաթղթերն են, որոնցով դիվանագիտական առաքելությունների ղեկավարները հաստատվում են իբրև երկրի պաշտոնական ներկայացուցիչ։ Դեսպան Տիկին Հարությունյանից հավատարմագրերն ընդունել է Ժուլի Պայեթը։ Կանադան սահմանադրական միապետությունը և գլխավոր նահանգապետը Եղիսաբեթ Թագուհու անմիջական ներկայացուցիչն է երկրում։ Մենք անչափ ուրախ ենք, որ հյուրընկալում ենք Տիկին դեսպանին և եպիսկոպոսին գլխավոր նահանգապետի նստավայրում։ Դուք ներկայացնում եք մի շատ ուժեղ հայ համայնք, որը հարգված է Կանադայում։ Մոնրեալում հայկական դպրոց ունեք, թերթեր, նույնիսկ հուշարձան, այն մարզադաշտի կողքին, որտեղ եղբայրս հոկե է խաղում։ Աշխարում ամենամեծ գնահատանքի արժանացած կանադացի կինոգործիչը հայկական ծագումով Ատո Մեգոյանն է, ես ճանաչում եմ նրա քրոջը, միասին դպրոց ենք հաճախել։ Անցած 27 տարիների ընթացքում Հայաստանի ու Կանադայի դիվանագիտական հարաբերությունները զարգանում են։ Օրինակ, ժողովրդավարական գործընթացում, քաղաքացիական հասարակության ամրապնդումը։ Մեր առևտրային գործարքները համեստ են, բայց դրանք աճում են և կա պոտենցիալ, հատկապես հանքարդյունաբերության ոլորտներում։ Այս թեմաների շուրջ ակնկալում ենք աշխատել ձեզ հետ։ Կանադայի գլխավոր նահանգապետարանը և Հայոց առաջնորդարանը համագործակցում են, երկու կառույցների հարաբերությունները զարգանում են իշահ հայ համայնքի, անցյալ տարի թեմակալ առաջնորդի դիմումով Հայոց թեմի հարակից Հայաստանի երեխաներ հիմնադրամի ատենապետուհի Մարգարիտ Գազարյանը պարգևատրվել է գլխավոր նահանգապետից ստանալով բարձր գնահատանքի արժանի ծառայությունների մեդալ։ Այս գարնանը կանադահայոց թեմի Արարատ ամառային երիտասարդական ճամբարի գործադիր տնորեն Անի Ալթունյանն արժանացել է կամավորների համար Թագուհու գերագույն շքանշանին։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։